Hail Mary. Շնորհակալ ենք Տեր Աստված ամեն ինչի համար Տեր։ Շնորհակալ ենք այս հավաքի համար Տեր Աստված։ Շնորհակալ ենք մեր կյանքերի համար Տեր Աստված։ Խնդրում ենք քեզ Տեր, մեզ քաջություն տաս հավատարիմ ծառաներ լինելու։ Տեր Աստված, քո տված բարիքը չպահելու, չթաքցնելու, այլ բղաբերանելու Տեր Աստված, մեզ քաջ սիրտ տաս մեր ընտանիքների մեջ, մեր շրջապատի մեջ Տեր Աստված, դու առիթները տալիս ես, մենակ մենք չվախենանք Տեր Աստված, քո հույսով քեզնով քաշ լինենք Տեր ու բտղաբեր լինենք Տեր Աստված։ Խնդրում ենք մեր մտքերը բացես Տեր Աստված, ինչ որ պետք է ասելու լինես Տեր, մեր սրտերի մեջ տնես ու որ երևա մեր կյանքերի մեջ Տեր Աստված։ Ամեն։ Ուրեմն այսօր մենք հավաքվել ենք, որ ընտանեկան սերտողություն անենք, բայց մենք ի՞նչ ենք ընտանիք, և մենք ի՞նչ ձևով ենք պատկերացնում ընտանիքը։ Ընտանիքի երկուսյուն ո՞ւմ կարող ենք անվանել։ Հորը ու մորը, հա՞։ Համաձայն եք բոլորդ, որ ընտանիքի երկուսյունը ընդունենք հայրը և մայրը։ Ընտանը չէ, խաղա երկանդրություն ենք, կին և ամուսին։ Կին և ամուսին, հա, այսպես ընդունենք, կին և ամուսին, կարողա երեխաներ չկա։ Հիմա, եկեք բացենք, Սիրան, այս բանը քեզ հանձնարարենք, երկրորդ օրինաց 5-9-ը։ Տեսնենք, այս կինն ու ամուսինը ում առջև են հաշվետում և ինչ հաշվարկով պիտի ընտանիքը առաջ տանեն։ Եթե աթոռներ չկա, երկրորդ օրինացի 5-րդ գլուխ 9 տունը։ Դերևից եք կարող եք կարդալ, այդ տարբերությունը առաջ տանեն։ Ես նորեկածներից ամենափոքրն ով եմ։ Արի։ Ակալուր ակալուր եմ։ Դավա։ Կարթասինյան։ Դա օրինաց 5-րդ գլուխ 8-րդ գլուխ։ Դու քեզ կուրկ չշինես ոչ վերը երկնքի մեջ, կամ վարը երկրի վրա, կամ երկրի տակ ջրերի մեջ եղած բաներից մեկի նմանությամբ։ Նրանց երկրպագություն չանես և նրանց չպաշտես, քանի որ ես քո Տեր Աստվածը, նախանձով Աստված եմ, որ կհատուցեմ հայրերին անօրենությունը որդիներին, մինչև նրանց 3-րդ և 4-րդ ազգը, որոնք ատում են ինձ։ Մենք տեսնում ենք կին և ամուսին, Աստծո կամքնա, ոմանք սերունդ կտան, ոմանք սերունդ չեն տան, բայց եթե սերունդ տան և ճիշտ էստեղի ձևով չպաշտեն Աստծուն, հապա ուզենան երկինքը, երկիրը արարող Աստծոն փոխակերպել ինչ որ կուրքի հետ, կամ իրենց, դուք հետ չլսել եք մարդկանցից հետևյալ արտահայտություն, ասում է, ես իմ Աստծուն եմ պաշտում, կամ ես իմ իմացած ձևով եմ պաշտում, սրանք շատ լուրջ սխալներ են, որովհետև ես իմ Աստծուն, այսինքը եթե այդ Աստվածը ընդհանրական չի, երկինքը, երկիրը արարող Աստվածը չի, իմ հորինած Աստվածն եմ,
Եվ նիշեն մի անգամ հայտարարություն անա, ասում Աստծո։ Բոլորը գիտեն իր սուր լեզուն, ոչ ոք չի ուզում պատասխանի, շատ պարս հասարակ քրիստոնյա, ասում են, ես գիտեմ իրեն ինչ պատասխան տա։ Եվ ուղիղ եթերով հանդես գալով ասում է, ես հարց եմ տալիս, որ Աստվածը, քո հորինած Աստվածը, իհարկե քո հորինած Աստվածը կմեռնի, բայց երկիր երկիր արարող Աստվածը չի մեռնի։ Ինչի պիտի մենք այս սահմանումներն անենք, որ մեզ պարզ լինի, մենք ու հետ գործունենք, կամ որտեղից գիտենք պիտի ամուսնանանք, որտեղից գիտենք, որ ընտանիք պիտի կազմենք։ Ժամանակին մեկը մի այսպիսի առակ պատմեց, ասում է, մեկը որոշում է, որ տղան ամենալավ բարձր կրթությունը ստանա, ուրեմն ինչ անի, աղջիկներից հեռու պահի, հանկարծ չսիրահարվի, հանկարծ ուղեղի կողմերով չգնա, որ նվիրվի ուսման։ Հարուստ մարդ է լինում, տանում մի սարի վրա շինություն է սարքեր տալիս, տղում դնում է մեջը, ասում է, դե ինչ գիտեր, ուսուցան է իմ տղում։ Երբևն էլ ինքը գնում է տղուն այցելության, իջնում են այդ հովիտներում, անեն գալիս գետ կա, եզերքով գնում են, մի օր տղու հետ զբոսնելիս, աղջիկների մի խումբ գետում լողանալուց է լինում։ Այս տղան նայում, ասում է, հայրիկ, էդ ինչ են, ասում է, ղազ են, ու ուզում է տղու շեղի տանի էլի այդտեղից, նայում է, որ հա այս տղան հետ է նայում, ասում է, ինչ պատահել, ասում է, հայրիկ, էդ ղազերը դուրը շատ է գալիս, դու ինչ ուզում ես բացատրել, ինչ ուզում ես ասա, էդ ո՞նց է ավետ ղազել, էս տղում դուր եկա։ Աստվածային բաներ կա, որ մենք իրավունք չունենք ասելու, չէ, էսես չպիտի լինի ուրիշ ձևի։ Կան, այսօր անդրադառնանք մի կարևոր թեմայի էլ, որ մենք պիտի խոստովանենք երկար ժամանակ գտնվելով կրապաշտ ազգերի միջավայրում, Իսլամի ենթակայության տակ մեր շատ մտածողությունների մեջ, ոչ քրիստոնեական մտածողություններ են ներխուժը։ Օրինակ, եթե ուշադրություն եք դարձնում, ամուսնության ժամանակ, հիմա մի քիչ էլ այնքան ազատվեց, բաները չգիտենք ովում ոնց ընտրում, կարծես աղջիկը մի իրա շնչող, քայլող, մտածող, տղաները մի գնով, եկելա մի հայրով շնչովի արմիտ տանի։ Բոլորս պիտի խոստովանվենք, որ ես չար մտածողություններով մեր ուղերները լի եղեն։ Մենք չենք մտածել, որ ամուսնության իրավունքը, ինչ-որ, ինչքան որ արական սերինա բնորոշ, նույնքան էլ իգական, և սա ընտրության հարցա, ոչ թե մեկը իրա մեկը գնով։ Եվ ցավոք սրտի իր ու գնորդ հարաբերությունները ստեղծել են այնպիսի ընտանիքներ, որի մեջ երեխան լուրջ ընտանեկան հասկացողություն ձեռք չի բերում։ Կամ տեսեք, անգամ եկեղեցական ընկալումը մեր ժողովրդի մեջ այսօր շեղվել, ուրիշ մի ծայրահեղության է գնացել, կանայք մտածում են, այդ ես ինչով եմ պակասի մարդուց, որ հնազատ պտի լինեմ, իսկ Համլետ ինչի պտի ես հնազատ լինեմ, երկու աչք Համլետ ունի, երկուսը ես, մի գլուխ Համլետի ուսերին կա մեկը իմ, ոտները երկուս, ձեռքերը երկուս, էլի, որ նեղ ուշադրության առարկա ենք դարձնում, գնում եք Աստված պաշտությանը, ամեն ինչ շատ ճիշտ է, բայց արարող Աստվածն է դրել, որ ես Համլետին պիտի հնազան լինեմ, կարծես այդ այնքան էլ ինձ բարենը պաշտ չի։ Հիշում եք կնոջ կոչումը գիրքը կար,
գրել։ Ես ինքն գեղեցիկ էլ նկարագրել, որ կանայք բոլոր են հուսանավող տեղերից, որ ես ինչու պիտի հնազանդ լինեմ ամուսնուս, ինչու պիտի ամուսինը մի քայլ առաջ լինի, գլուխ համարվի, միշտ վնասներով են դուրս եկել, երբ ես հաշիվների հետ լուրջ քննարկման, լուրջ մտածողության առարկա չեն դարձրել։ Կամ երբեմն ասում են, հա, ամուսինը գլուխնա, կինն էլ ոտներնա։ Մենք ոչ մի տեղ մեր Աստծո գրած օրենքի մեջ չենք տեսնում ամուսնուն, որ գլուխ ասե, կանայքին դառնում են ոտները։ Այդպիսի տեղ հանդիպել եք, ավելի զարգացնենք դրան, իսկ մի քիչ խաթրաշահ մարդիկ ասեն, կինը վիզնա։ Ինչի չենք հանդիպել։ Այո, սա մարդկային հորինովի բաներ է, որ մեզ շփոթության մեջ գցի, բայց միշտ գիտենք, եթե մական պարտեզից սկսած մեկը կաշահագրգռված, որ մարդու շփոթության մեջ գցի, անունը ինչ է? Սատանա։ Սատանա հայերենով որ թարգմանենք, կդառնա խոտորվող։ Այսինքն նա ինչ որ գիտի, սա է Աստծո կամքը, անպայման ուզում է մարդուն շեղի ու տանի Աստծո կամքից դուրս ուղությունների։ Ինչու? Որովհետև մի քիչ հետո ինքը գիտի այդ մարդու քթից ոնց կմնա։ Նաև հենց այս բանի ժամանակ մեկը վերկացավ, ասեց, բա որ մեղ կա ժառանգական, ծնողները ոնց հանեն այդ երեխումուչից այդ ժառանգական մեղքը, ինչու եմ սա այսպես ծծունակում։ Այսօր ուզում եմ միասին քննարկենք ժառանգական մեղքերը և ոչ ժառանգական մեղքերը։ Կարող եք օրինակներ բերել ժառանգական մեղքերի և ոչ ժառանգական մեղքերի։ Ասա ջան, դու գնացիր այս այգանը։ Չի հանը, չի հանը։ Ջան, օրինակ ես վերջերս բանը, մեր երեխեքին, որ շուտ պարկացրեցին քնի, Աննան տեսնենք չի քնել, հիմա հենց ասում ենք, ինչի չես քնել, մենակով դուրս է գալիս, իբր բաղնիկ է գնում, մեկ է սոված եմ և այլն, ու տես տեսա, որ ես էլ էի տենց անում, հետո իրան ասի, Աննա, մենակ ճիշտ ասա, դու սոված չէր, չէ, ուզում ես գաս, որ տեսնես այրիկն վայրիկ ինչ են խոսում, դենամ ժպտումը ասմա, հա, ասմա, որ տեղից իմացա, ասմ ես էլ եմ կոնման է դրամա։ Հետ է ժառանգական կա էլի, որ ոնց որ նայում ես քո երեխում, տեսնում ես ոնց որ քո այն առաջը ինչ-որ դու ես արել, հա, իրա մեջքը, իսկ ոչ ժառանգական բաներ կա, որ օրինակ իմ էլ մայնեի մեջ էլ կարողա չլինի, բայց ինքը դրսից էտի վերցնի ուրիշ մեկից, իրան ոնց որ սկզբում կամ բան դարձնի ու փորձի այդ ձևով անի։ Ես օրինակ տենց եմ հասկանում ժառանգական ու ոչ էլ։ Ուրիշ հիմոտ էլ կար, տղես, որ ասում եմ ջութակ պարապի, շատ երկար ձեռներն ա լվանում։ Ես էլ էի տենց։ Ուրիշ կան կարենը ժամանակից են ճանաչում։ Ջութակի ձեռները լվանում։ Ուրիշ Ադամի ու Եվայի նման մենք էլ դուրս մեկը նշում ա մեր սխալը, մենք ասում ենք, ի՞նչ են, ուրիշ մեկն ա մեր ամբողջ դրանից։ Կան ուրիշ կարծիքներ։ Կանցնաս անդիտոպարկությունն է նախանձը սուտխոս ալական, դրանք որտեղ փոքրուս տետի երեմն իրար նախանձում են, իրար չեն ուզում, մեկի մի քիչ ավելի ստեղում են մյուսիկ կատարումը, այդ բանով բոլոր ոչ միայն ինքը երեխաների մեջ պես տեսնում ես հայրուս լրացի նա այդ սրտի մեջ է չար սիրտը ոնց որ ասում Աստծո խոսքից, սակայն չար սիրտը ոնց ժառանգում են։
մի քիչ կարամ ընդհանրացնեմ, որ այդ բոլոր համաղացումները պետք է մենք անենք, ընդհանրապես մեղքեր կմենք ժառանգական առաջից, ադամից երած, այդ ժառանգական մեղքին բոլոր մեղքերը մենք ստացել ենք հենց ադամական արտեսի արտեսում եղած ժամանակ։ Ստացել ենք արդյոք։ Մենք ասել ենք, այսօր ծնվել են չէ՞ բախտից, որ փոքր դրել են, որ մեծ եղբորս ցույց տան, ասեն, ապելն է, լավ սիրել է։ Միայն ձեռքը չի, համարյա բոլորը դարձել։ Այդ նախանձը։ Օրինակ շափերուն չգնամ։ Բիլի գրեմը իր գրքում այս շարանգական մեղքը շատ ցցում շեշտումը, եւ գիտեք միքը ինչն է, որ եթե մի մեղք մենք լինի մեր երեխայի մեջ, մեր դիմացինք ու իր եղբայր, ընկեր, բարեկամ, ցանկացած մարդու մեջ տեսնում ենք ու մտածում ենք, մենակ ինքն արեք մեղկան, ովս շատ սխալվում են։ Այդ բոլոր մեղկերը հանրագումարով մեր մեջ կա։ Ուղղակի կյանքում մեկիս հաջողվում է հպարտությունը շատ ցցուն երևացնենք, մյուսիս գողությունը, այն մյուսի զրպարտչությունը, օրինակ, բամփասանքը իր մեջ զրպարտության մասնիկներ չունի։ Եթե չունենա, ինչ կաշար զրույց ատան պասանքը, բայց ունի, եվ բոլորս այդ մեղավորներն ենք։ Եվ հիշում եմ իր գրքում շատ ծծուն օրինակներ էին, ասում է փողոցում կանգնած մարմնավաճառի արարքը բացասական գնահատի, բայց ոչ իր անձը, ինչու, կարող է հանկարծ մի օր դու լինի իր այդ անձնավորությունը։ Հնարավոր է, շատ հնարավոր է, որ մենք վատ արարքը պիտի թերագնահատենք։ Օրինակ, տեսեք այսօր ինչի հասարակությունը դարձել է, այս ինչ մասը կոչեմ, որ ավելի բնորոշ լինի, ոչ մի չափանիշ չունեցող մասը։ Եվ այսօր մարդկության համար ամեն մեկիս անհատապես դժվար է այս բարոյական չափանիշներ չունեցած հասարակության մեջ ապրելը, չգիտենք ինչի ենթարկվում ենք։ Եվ իմանանք, բոլոր մեղքերը մենք ժառանգավար ենք ստացել, չկան ժառանգական և ոչ ժառանգական մեղքեր, ասում եմ, կարող է մեկիս մոտ շատ արտահայտված լինի, օրինակ, մեկի մոտ շատ արտահայտված համբերատարություն լինի, մյուսի մոտ անհամբերություն, մեկի մոտ շատ գոհունակ սիրտ, մյուսի մոտ ագահություն, և որը ուզենք զուգահեռներով տանենք, երբեք համբերատարը չպիտի մտածի, որ չի կարող պատահինքը մի օր անհամբերություն դրսևորի։ Բոլորս միշտ պատրաստ ենք այդ դրսևորումների։ Բայց մեզ արարող Աստվածը, եկեք սկսենք Եփեսացիից, տեսնենք այս կին ամուսին ասած հարաբերության մեջ ինչն է ինքը շատ գնահատում։ Եկեք բացենք Սիրան Եփեսացիս 5-րդ գրքի առաջինից արի կարդանք, ասեմ որտեղ ընդհատենք։ Լույսի մեջ ապրեք, արդ Աստծո նմանող եղեք սիրելի զավակների պես, և սիրով վարվեցեք, ինչպես Քրիստոսն էլ մեզ սիրեց, և իր անձը մեզ համար մատնեց անուշահոտ, պատարակ և զոհ լինելու Աստծուն,
բայց օրնակության եւ ամեն կերպ պղծության կամ ագահության անունը անգամ պետք չէ հիշվի ձեր մեջ, ինչպես կվայելի սուրբերի, եւ գարշելի բաների կամ հիմարական խոսքեր կամ խեղճ ագահություն, որ չի վայելում, այլ մանավանդ գողություն. Քանզի գիտեք, թե ամեն օրնիկ կամ տիղծ կամ ագահ, որ կռապաշտ է Քրիստոսի եւ Աստծո թագավորության մեջ, ժառանգություն չունի։ Այստեղ մի պահ կանգնենք։ Հիշում եք մենք օրինացը, որ կարդացինք, ասում է՝ «Կուրկ չշինես»։ Այստեղ ագահությունը տարածիորեն անվանում է կռապաշտություն։ Համաձայն եք, որ ագահությունը կռապաշտության հավասար մեղք է։ Ոչ մեկը չեք առարկում։ Չեք առարկում։ Չեք առարկում։ Գնանք առաջ։ Միշտ հիշենք, եթե մեկին ասում ենք ագահ, այևս հավատացյալ կամ քրիստոնյա անվանումը տալը անհարիր է։ Ագահը արդեն կրապաշտ անձնավորություն։ Գնացինք առաջ։ Քանզի գիտեք, թե ամեն պորնիկ կամ տիղծ կամ ագահ, որ կրապաշտ է Քրիստոսի եւ Աստծո թագավորության մեջ, ժառանգություն չունի։ Չլինի որ այստեղ մի հատ եք կանգ առնենք, ովքեր Քրիստոսի ժառանգության մեջ բաժին չունեն, մի անգամ էլ կարդանք։ Քանզի գիտեք, թե ամեն պորնիկ կամ տիղծ կամ ագահ, որ կրապաշտ է Քրիստոսի եւ Աստծո թագավորության մեջ, ժառանգություն չունի։ Չլինի որ մեկը ձեզ խափի փուչ խոսքերով, քանի որ այս բաների համար Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա, ուստի նրանց հաղորդ մի եղեք, քանզի թե եւ ժամանակ առաջ դուք խավար էիք, բայց հիմա լույս եք տիրոջով, ուստի լույսի որդիների պես քայլեք, քանզի հոգիի պտուղը ամեն կերպ բարությունով, արդարությունով եւ ճշմարտությունով է։ Քննեցեք, թե ինչ է տիրոջը հաճելի, եւ կցորդ մի եղեք խավարի անպտող գործերի, այլ մանավանդ նրանց հանդիմանեցեք, քանզի նրանց մեջ գաղտի գործած բաների մասին խոսելն էլ ամոթ է։ Բայց երբ բանը լույսի մեջ ցուցադրված է, հայտնի կլինի, քանի որ ամեն բան, որ հայտնի կլինի, լույս է։ Դրա համար ասում եմ. Արթնացիր, դու որ կքնանաս եւ կանգնիր մեռելներից, ու Քրիստոսը քեզ լույս պիտի տա։ Նայեցեք, որ զգուշությամբ քայլեք, ոչ թե անմիտների պես, հապա իմաստունների պես։ Ժամանակը ծախու առեք, քանի որ օրերը չար են։ Նրա համար անմիտ մի եղեք, հապա իմացեք, թե ինչ է տիրոջ կամքը։ Մի հարբեցեք գինով, որի մեջ անառատություն կա, հապա հոգով լցվեցեք, սաղմոսներով եւ օշնություններով եւ հոգեոր երգերով ձեր մեջ խոսակցելով, երգեցեք ու սաղմոս ասեք տիրոջը ձեր սրտերի մեջ։ Ամեն ժամանակ, ամեն բանի համար գողություն տվեք Աստծուն ու հորը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Իրար հնազանդ եղեք Աստծո վախով, կանայք իրենց ամուսիններին հնազանդ լինեն, որպես թե տիրոջը, քանի որ ամուսինը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն է եկեղեցու գլուխն է, և ինքը մարմնի փրկիչը, ուստի ինչպես եկեղեցին հնազանդ եղավ Քրիստոսին, նույնպես էլ կանայք ամեն բանի մեջ իրենց ամուսիններին։ Ամուսիններ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն է սիրեց եկեղեցին ու իր անձը մատնեց նրա համար, որպեսզի այն սրբի և մաքրի ավազանի ջրով և խոսքով, որպեսզի ինքն իր դեմը փառավոր կանգնեցնի եկեղեցին, որ արատ կամ աղտեղություն կամ ուրիշ սրանց պես բան չունենա, հապա սուրբ ու անարատ լինի։ Նույնպես էլ պետք է, որ ամուսիններն իրենց կանած սիրեն, իրենց մարմինների պես։ Նա, որ իր կնոջը սիրում է,
իր անձն է սիրում, քանի որ մեկը բնավ իրանձը չի ատում, հապա սնուցանում և խնամում է այն, ինչպես Տերն էլ եկեղեցի։ Քանի որ մենք նրա մարմնի անդամներն ենք, սրա նրա մարմնի և նրա մարմինը և ոսկորները, սրա համար մարդը պիտի թողի իր հորը և մորը, և իր կնոջը պիտի հարի, և երկուսը մեկ մարմին պիտի լինել։ Այս խորհուրդը մեծ է, բայց ես խոսում եմ Քրիստոսի և եկեղեցու վրայով, սակայն ձեզանից ամեն մեկն է իր կնոջը այնպես պիտի սիրի, որպես թե իր անձը և կինը իր ամուսնու ակնածի։ Հիմա մինչև կհասնենք կին, ամուսին, սերերի, զույգ կազմելու, ինչ եք կարծում վերևի գրվածները, որ Աստծուն նմանող եղեք սիրելի զավակների նման, և կանանց հավերաբերվում, և կհամարդկանց։ Այո։ Եվ էստեղ ուզում եմ մի բան հաշվի առնենք, երբեմն կանայք կամ ամուսինները ավետարանի մնացած ճշմարտությունները հաշվի չառնելով, կինը ամուսնուն է խորհուրդ տալիս, որ դու ինձ պարտավոր ես սիրես այնպես, ոնց որ Քրիստոս է եկեղեցում։ Ամուսինը կնոջն է խորհուրդ տալիս, որ դու ինձ այնպես պիտի հնազանդվես, ոնց որ եկեղեցին Քրիստոսին։ Ճիշտ եք գտնում սա։ Ինչի՞։ Այդ ինչ կարծիք կա։ Կայլա երբեմն հիշացնելու է։ Դուք հիշեք նախագահությանս առաջին մասը։ Մարդը ինքը չի ուզում Քրիստոն է ավարել ապրել, բայց հիշեցումները անում է ավետարանով, ունի էդ իրավունքը։ Եթե էդ Աստվածը քո Աստվածը չի, դու ուրիշին մի ուզեցի ինչ-որ չափանիշներով պահել։ Ճիշտ է, թե չէ։ Ինչի համար, որովհետև վերջին հաշվում մենք բոլորս կանգնելու ենք Աստծո դեմ։ Աստված ասի էդ իմ խոսքերից էդ խոսում, հա, բա դու ինչ ինձ բանատեղ չէի դնում, ի՞նչ պատասխանեմ։ Պատասխան չենք ունենալ որտակը։ Դրա համար նախ մեր անձի համար պիտի պարզենք, ով այս Աստվածը իմ համար։ Եվ եթե ես մի օր հաշվետու լինեմ այդ Աստծուն, ամեն հաշիվներս իր առջև այնպես կլինեմ, ոնց որ ինքն է պահանջում, թե արդեն Աստված իմ առաջ զատորոշված կդնի, որ ջեմ այս քո հորինացն այսին։ Եվ կամ էլ ջեմա, ես կեզ ամենա խստագույն պատժով պիտի պատժեմ, ինչու՞, ասում է, ով շատ գիտի, նրանից շատ է պահանջվելու։ Իմանալով հանդերց չանել, իմանալով հանդերց միայն ուրիշից պահանջել, սա մարդուն ենթարկում է Աստծո առջև ամենամեծ պատասխանատվություն։ Համաձայն եք։ Եվ մենք տեսնում ենք, որ նայեք, որ զգուշությամբ քայլեք, ոչ թե անմիտների պես, հապա իմաստունների պես, ինչու՞, անմիտը ինչ ասես խոսում է, հարց ես տալիս, բա այդ խոսացածների Տերն ես։ Տեր չի, չէ, Երանի երկան իմաստություն ունի, ասի, չէ, խոսքը խոսում է։ Մենք պիտի հիշենք Աստծո մեծ խոսքը, ամեն դատարկ խոսքի համարել ես ինձ պատասխանատու։ Մարդիկ կան, երբ իրենց խոսած խոսքերի համար լուրջ հաշվի ես կանչում, ուզում են խուսանավել։ Մենք մեկս մեկից կարող ենք խուսանավել, բայց մեր Աստծուց երբեք չենք կարող խուսանավել։ Նայեք Սողոմոնը իրենից առաջ և իրենից հետո մարդկության մեջ համարվեց նմանը չունեցող իմաստունից։
համաձայն է, այդ ես չեմ ասում, որ համաձայն վեկան չէ, Աստծո խոսքն է ասում, բայց Սողոմոնը իր հերթին գրում է, ամենաշատ ցանկությունները կան երիտասարդ սրտում, երիտասարդի մեջ կյանքը փոթորկում ես ցանկությունից են, ասում ես սրտի մեջ ինչ ցանկանում ես արա, բայց հիշիր, որ Աստված կա ու իրեն պատասխան պիտի տաս։ Եվ մի կարևոր պայման, որ հայերի մեջ էլ շատ է կրկնվել, ասում է, կինա էլի կփոխես, մայրն ամփոխարին էլի, հո մայր չի տենց կրակն ընգած, պահես, սիրես, կնոջ կփոփոխես, բայց մենք նույն հարճ ու կին, որ հազարը լրացրեց, Սողոմոնից մի խրատ ենք ստանում, քո երիտասարդության կնոջ է ուրախել է։ Չի ասում 553-րդի հետևի, հենց 1000-րդը կրմի դրա հետ ուրախել է։ Քո առաջին իսկ սիրո, քո առաջին իսկ միության ծույլի հետ, երիտասարդությանը կնոջ է ուրախել է։ Այլապես մնացած ուրախությունները ուրախություն չեն։ Եվ Սողոմոնը գիտեք ինչի ասում, 1000 մարդու մեջ ինչ չես գտնի, մի հատ ինչ չես գտնի, ինչի՞, բայց արդեն բայ հարցի մի կողմից հարցի, միա որ տեսնենք ինչու, արդեն գտել պրծել ենք, չէ ինձ նմայտի մաստով չի ասում, սկզբից ասում եմ, որ տղամարդ կան ասում, որ էլի մի բյուջի գտնվի, մի բան կգտնվի, բայց դեռ ավելի ստացվում, բայց կանանց մեջ մեկն է չես գտնի, այս Սողոմոնը ճիշտ է ասում, եթե այս Սողոմոնի մի խոսքը կարողանանք սխալ հանել, ուրեմն Դատաստանից էլ վախենալու բան չունենք, հա ի՞նչ անենք, Սողոմոն հազար կինա ունեց, ինք շատ լավ կին, մեր ունեցածը մի հատ կամ երկու հատ կամ իրեք հատ թողանի։ Ուրիշ կարծի։ Սողոմոն ճիշտ ասել։ Սողոմոնը ճիշտ ասել։ Կբացվածրես, ո՞նց։ Տաշտի դա։ Ապարաչերտում իրան սեպական պրակտիկայից, եվ որ մեր կին հասկացողությունը մի քիչ լայն իմաստում, շատ լայն իմաստում, մեր կին բարը ինձ որ բարսում է, դա ծնում մայր, եվա շատ մեծ իմաստում, դա համարդը կնոչը նայում է, որպես երբեմն մի միջայլոս թոքներ են կանայք հաճույքի օբյեկտ, բայց կնոչ մեջ կա նաև նստածը մայրը, սիրող մայրը, սիրող կինը, ընտանիքի սույնը, հեկուս երկրորդը, բայց ամենատեղ սույնը, այդ բաները չպետի անտեսվի, այդ բաները հիմա եթե դրանցից որևէ մեկը հանեք, այդ կփրվի, այդ կինը ինչի՞, իսկ հիմա եթե Սողոմոնը տեսներ այդ կնոջ մեջ այդ բոլոր հատկանիշները, մի կնոջ մեջ տեսներ այդ բոլոր հատկանիշները, որ ընդունե, որ լիարժեք իրոք իսկական կինը, և ցանկացած տղամարդը ուզում է, որ իրան կնոջ մեջ տեսնի այդ բոլոր հավաքինի բաները, եթե չի տեսնում, այդ կնոջը չի աղը, կան ընթացքով բաժանում, կարող այդ կինը ասենք, եթե այդ առաքինության որևէ մի բան չուներ, բայց տղամարդը տեսնում, ինքը կարող կինը մտածի, որ այս ես բանը չունեմ, այս մարդի մեջ ոնց ամեսել ես առաքինությունը, ուտով հատ այլ հնարավոր, բայց տղամարդը տեսնում, որդը շատ ձգտում տեսնի, իսկ հնարավոր է, որ իր մորը շատ սիրելով այդ խոսքն ասել, որտեղ մայրը միշտ, Սողոմոնը միշտ կողքը նստած էր մայրը, իրամայն է լակին, ասմա մի կին չկա, այս բան անցարմ այդ կավեր, ոնցոր եդին է պարտեզը մասպել է, կանաշ սերունդը պիտի Սատանայի գլուխը ջալջախին, այդ ժամանակ այդ մեկը չկար, որից որ Սողոմոնը տեսնեց, որից
Որիս սերունդը սատանայի գլուխը ճաղջախ է։ Բայց ինձ թվում է իմացել է, որ կնոջ սերունդ է գալու։ Ինքը գիտեր է պոտը։ Էպ ուրիշ ինչ կարծիքն է։ Բայց հարցը կարանք ավելի մի քիչ բան անենք, չեմ ասում, ինչ իմաստով է։ Ինչ իմաստներով նայեք, ոնց որ քաջ կերպարը ասեց, այդ բոլոր իմաստներն էլ կարա ներառի բանում է։ Պողոս ասում է, որ ամենայն դեպս, ինչքան էլ ասում ենք, կին, ամուս, տղամարդ, հավասարին եւ այլը, ամենայն դեպս ասում է, որ հիշեցիք, որ կինը մեղանչեց, երկուսն էլ մեղանչեցին, բայց ամենայն դեպս Ինը խապնվեց, ասենց ասենք։ Հա, խապնվեց, ասենք, լավ, խապնվեց։ Թույլ տեղը օգտագործեց, սատանը գիտեր, ոնց մերքի մեջ գցի։ Եթե առանց Աստծո մերքին տրված կին տղամարդ գրեթե հավասար են, բայց Հիսուսով էլ երկուսն էլ հավասարվում են, արդեն դրական իմաստով, այդ դեպքում կգտնվի։ Մենք ուրեմն բարի պիտի լինենք, որպես Աստվածաշունչ Մատթյանի տեղյակ մարդիկ ասելու, մինչև Սուրբ Հոգին տվյալ բանը չհայտնի, ինչ բացահայտումներ ինքնուրույն անենք, բավարարող չի մյուսի։ Համաձայն ենք։ Ու տեսնում ենք Սուրբ գրքում այդպիսի տեղեր կան, ինչու՞։ Սուրբ գրքում ամեն ինչ կա, որ մենք մեզ լավ ճանաչենք։ Եվ այս տեղներ կա, որ մարդը երբեմն այս հպարտությունը մեզ տանում է այն մտքին, կարող է շատ մարդիկ շատ բան չգիտեն, բայց ես իբր թե ես ամեն բան գիտեմ։ Սուրբ գիրքն էլ սենց համար ներագրել, ասում է, դե որ գիտես, ես եմ հայտնաբերի։ Համաձայն է, ու հանկարծ այդ եսը ստծկվում նստմատը, չի կարողանում առաջ գնալ։ Եվ գնանք հասնենք ծննդոց գիրք, ինչ հա կին։ Կյանք։ Այո, այսօր կինը կարա ասի կյանքը եսը։ Չի կարա ասի։ Էլի տղամարդկանց մեջ Հիսուսը որպես Աստծո միածին որդի, որպես աթան, եկավ շատ համարձակ ասեց, ես եմ կյանքը, ու ոչ մեկը չկարողացավ փարիսեցի, սադուկեցի, դպիր, օրինաց վարդապետներ ու չգիտեմ ինչեր կային ասել, ես ինչ ես ասում, մեկը մեռել է թաղել է, Հիսուսը գնում ձեռից բռնում հանում է, կենդանի է, մեկը մահիճի վրա անդամալույց է, Հիսուսը ձեռից բռնում հանում է, բոլորից առողջ մարդն է, մեկը իծնեք ու իր աչքերը բացվում են, չեն կարողանում Հիսուսին ասեն, այդ ինչ պիտի խոսես քեզ վերապահում, ո՞նց թե դու կյանք ես։ Մոտավոր բաներ ենք ասում, էլի վերջնական չի, մոտավոր։ Եվ մենք տեսնում ենք այս Եփեսացիս թղթում, որ Աստված նկարագրումը, ուզես քեզ կին կոչի, ուզես տղամարդ, որ սեռին ուզում ես պատկանի, Աստծո պատվիրանները երկուսին համազով տրված են։ Համաձայն է։ Բայց մի քիչ հետո գալիս է, որ մենք կանանցովս պիտի հնազանդ լինենք տղամարդկանց, և սրա նմանությունը բերում է, ոնց որ Քրիստոսը եկեղեցու գլուխն է, հա, և ինքը մարմնի փրկիչն է, ուստի ինչպես եկեղեցին պիտի հնազանդվի Քրիստոսին, կինն էլ պիտի հնազանդվի ամուսնու։ Բերեմ այստեղ մի օրինակ, լեննականում մեր խումբը հաճախող մի քրիստոնյա կինա լինում, ունենում է մի անհավատ ամուսին։ Այս կինը, որ անընդհատ քննադատություններ լսում է, մի օր մտքի մեջ ուխտանում, Տեր Աստված, ունենց պիտի քրիստոնեություն ապրեմ, մի օր իս մարդը սպարպանձվի, պատճառ չգտնի իմ վրա,
ասի որպես քրիստոնյա թերի ես, այս կինը քանի մտքին դնում է քրիստոնեաբայել ապրելու, այս մարդն էլ քան դրկում։ Ու մի օր հասնում է գործը սրան, ասում է ես պիտի տանեմ քո խմբում քեզ խայտառականեմ, դու լավ քրիստոնյա չես, ասում է արի գնա գետել արապրծի էլի։ Այս մարդը ինչ ասի, ինչ հարցնում են, ասում է հա կնի կսուտեց անում է ինձ։ Մտածում, մտածում, ինչ ասի, որ պատճառաբանությունը հիմնավորի, ասում է օրինակ, մեկ-մեկ իրեն ասում եմ Սուրբ գիրքը բարձր կարդա, ես էլ լսեմ, ինքը կարդացել է, ես լսել եմ, Սարան Աբրահամին տեր էր ասում, ինչի ինքը ինձի տեր չի ասում։ Այս տեղ չկնգա համբերությունը տեղ հադում է։ Այ մարդ ասում է, Աբրահամի նման մեկին բերեք, տեր էլ ասեն։ Ես սրա ինչին է տեր ասեն։ Այս մարդը հասկանում է միակողմանի պահանջը, շատ պատմանը, շատ։ Աբրահամի նման մեկին բերեք, հիմա դու ուզում ես տեր դիտքոսով հավասարվես Աբրահամին, է Աբրահամի նման էր դու ապրի։ Մյուս բանը, որ մենք տեսնում ենք, որ այս հնազանդությունը իր մեջ լավ բաներ ունի, որը այսօր անտեսված է։ Տեսեք, Քրիստոսը լինելով եկեղեցու գլուխը և եկեղեցուց պահանջելով հնազանդություն, ինչ է անում եկեղեցու համար։ Այո, Քրիստոսն էլ սիրեց եկեղեցուն ու իրանձը մատնեց նրա համար։ Հետո համազոր միտքն ասում, որպիսի նրան սրբի ու մաքրի ավազանի ջրով ու խոսքով։ Ինչ եք հասկանում ավազանի ջրով ու խոսքով։ Այո, մկրտությունը մարդ և աստված ուխտի նշանն է, չէ՞։ Եվ աստծո խոսքով, այսօր ցավոք սրտի, տղամարդիկ երբեմն կանանց դաստիարակությունը հանձն չեն առնում։ Այո, եվ հենց այստեղ տղամարդկան ձախողումը, որ ոնց որ Քրիստոսը միշտ եկեղեցում ուսուցանող դաստիարակող է, ընտանիքներում տղամարդիկ կանանց ուսուցանող ու դաստիարակող չեն լինում, թողնում են հազար անգամ կներեք ինքնաոսի ու պահանջում են, որ կինը դառնա այս եկեղեցու նախապատկեր, ասեմ, օրինակ, ասեմ, հնազանդ անձնավորությունը չի լինի։ Կամ երբեմն Հա, օրինակ բերեմ ոչ քրիստոնյա բաներ մարդիկ է, որ են խղճ մտանքի բանով, բնածին բանով, տղամարդը գիտի, ինքը կնոջը պիտի ուսուցանի ես կարգու կանոնը, ու ուսուցանումը, իսկ այսօր մեծ մասամբ տղամարդիկ այս ուսուցչի, այս գլուխ լինելու, այս առաջնորդ լինելու իրենց մեծ պաշտոնը չեն կատարում։ Իրենք սկսում են լավագույն դեպքում երեխաներից, բա քո զույգը, քո զույգը։ Եվ ասում ես սովորեցրեցի, չսովորեց, որովհետև դու շատ տեղեր թող դու եղար նրա արարքներին, կամ ինքդ էլ եղար հանցավոր, ու կինը լոտոյա խաղում։ Ես գորգորացի, դու ես ինձ խաբեցիր։ Դու ընտանիքի պարտականությունները հանձն չարար, ես էլ իմ մտքի անցրածավարեցի, համաձայն է։ Եվ միշտ հիշենք, մինչև մենք կգամ ամուսնու կամ կնոջը մեղադրելու, սրանց այդ բանի դրքող մեկ ուրիշ անձնավորություն կա, ում անունը Սատանա է
եւ կամ մեղքը, որ լինի ամուսին, լինի տին, շեղում տանում։ Եվ ով ասեց, որ սիրաններ երևի, որ ոչ թե պիտի պահանջենք, այլ պիտի անենք, մենք մոռանում ենք, որ պիտի անենք, այլ անցնում ենք պահանջների։ Եվ այստեղ շատ տխուր փաստերի առջև ենք կանգնում։ Մյուս բանը, որ երբեմն մարդիկ ասում են, ինչի Մովսեսը բաժանության չկտրեց։ Հիսուսը որպես Աստված ինչ պատասխանեց։ Այո, ձեր սրտի խստությունը, ձեր սրտի չարությունը, հետագա գործադրվելիք բաները տեսնելով, ասեց մի բաժանության, թող սուր գնա։ Լավ, այն Մովսեսը, բա, Մովսեսը ինչ ասեց։ Ոնց չի ուզում, որ դեպքում։ Երբ զույգից մեկը ասում է, ես քո հետ այլևս չեմ ուզում ապրեմ, ասում է, դու ամուսնության գերին չես, թող ազատ, ճիշտ է։ Ինչի համար այդ դեպքում Պողոսը, Պողոս, մենք երկինք գնանք, հավատացեք, այս մարդկանց ծունկի պիտի գանք ոտները համբուրենք, որ տեսնենք ովքեր են եղել սրանք։ Ինչի ասում, եթե այդպես է, թող բաժանվի։ Միշտ հիշենք, եթե մարդը աստվածային օրենքից ակնածություն, երկյուղ, վաղ չունի, մարդկային օրենքից չի ունենա, բաժանվի նրա չար գործերին ընդեր չէ լինես։ Համաձայն եք, թե չէ։ Այլապես ընտանիքում բոլորս դրա վկաները պիտի լինենք, որ ունեցել են եջերի պահեր, ունեցել են ուրախության, միաբանության պահեր, ունեցել են կարծիքների հակադրություն, ունեցել են, որ կարծիքներս համընկելա, բայց երբեք չեն ուզել գնալ և այդ ծայրահեղ քայլին դիմել, ճիշտ է թե չէ։ Ուրեմն, ի գիտություն ամուսիններին շատ լուրջ պիտի զբաղվեն իրենց կանանց դաստիարակության։ Չէ, օրինակ քեզ մի բան ասեմ, սովետական այլանդակներում Տեր Թոդիկի ճիպոտը հանեց այդ հսկա գիտնականներին։ Հա, իսկ իրենց ոչ Տեր Թոդիկի դպրոցը ինչ էր տվեց։ Ինչ ունենք այսօր։ Այսօր այն օրը մի մտավորական մի հոդ բացա գրեք հերթում։ Սուտ չեմ ասում, երեք անգամ ուզեցի ընթերցեմ, ասի կարող այն մտավոր կարողությունները չներում այս մարդուն հասկանալ։ Տենան ինչ ա գրել, անկապ, ինչ ա ուզում ասի, ինչի ա ուզում ասի, կամ ես ոնց կամ ինձ ընդունել, բա, ի դու ես։ Հա, քո անունով մի գիրք են տպել, կամ մի օրեր կարդում եմ մի գրողի, ես որ խմում եմ այդ գինու բաժակը, ինչ ա մի բաժակ էլ ես առնեմ, ինչի եմ մեսի ասում։ Մտավորականությունը, ոնց որ մենք սովորել ենք, պիտի լիներ մարդու միտքը կերտող, հասունացնող, ուսուցանող մի բան։ Ոչ թե ես ես եմ, մեկ եք ինձ ընդունեք, ես գրող եմ։ Հա, ինչ եմ գրող, իմ կինու շշից, բաժակներից, խմելուց, ծայծիրանի կորիզից ու չգիտեմ, այո, ինչ էլից։ Եվ մտավորականությունը եղելա այն մասը, որ իր ժողովրդի մտքի հասունության բազբաղվել, օրինակ, ցարական Ռուսաստանից նամակ գալիս Հայաստան, փակել բոլոր հայոց դպրոցները։ Հազարու Սահայանը Արաքսի ափին հավաքում հայ երեխաներին հայոց այբուբենը գիրն ու գրականությունն է սովորեցնում։ Մտավորական է, թե ոչ հայի համար։
Սոյան մտավորական։ Գնակ էլի առաջ, ներկայիս ընտանիքներում իգիտություն տղամարդկանց, իրենք չեն զբաղվում իրենց կանանց կրթությամբ։ Զբաղվելու դեպքում էլ երբեմն ասում են, կինը ոնց կանի, ոնց չի անի, եթե թողնում են կնգնական խղճի, որը շատ ժամանակ մեռած խիղճա։ Եվ եթե ամուսինը այս ճշմարտությունը հասկանալով դառնա կնոջ ուսուցիչը, ուրեմն ինքը ինչ պիտի անի, նախ պիտի աստոմով ուսուցչի կոչում վաստակի, չէ՞։ Հա՞, Աստված պիտի նայի, ասի, որ էլ իսի ուսուցիչը։ Ինչու՞, որովհետև տղամարդն էլ պիտի հիշի, վաղ թե ուշ ինքը կանգնելու է Աստծո դատաստանին, և որպես Քրիստոսի նմանակող, ոնց որ Քրիստոսը եկեղեցու գլուխն էր, ինքը իր ընտանիքի գլուխ, ղեկավար, ուսուցանող, ումից ա վերցրել և ինչ ա տվել, և ինչ ա պահանջել։ Երբեմն մենք ասում ենք, ասեց չլսեց, չլսեց, չէ՞, բա մի օր նա ինչի արջև կանեց, որպես չլսող։ Օրինակ, հեչ մտածել եք, ինչի հարսանիքներին մի մարդ ու կնիկ էր գտնում, վերում են ասում են քավոր քավորակի։ Յանի էդ ինչա, թող աղբերը մի խաճ առներ կանգներ են դեռ, ինչ ասա նշանակում։ Չէ, զուտ պտա։ Ինչի պտա։ Ահա, և ինչ այդ չէ զուտ պգայի դերը։ Այո, որ անկողմնակալ, ոչ ամուսնու կողմիցա, ոչ կնոջ կողմիցա, չեզոք մեկը, որպես քրիստոնեական ուսմունքի վգա, կա կանգնի է զույգի գրխավերև, ասի, սպասեք, այս ուր եք գնում, այսօր լավ քավորը նայա, ով հարսի լավ նվերներ ատերինչ կամ թեսային, հա, ով լավ բաժակաճառեր կարտասանին, ով չակերտավոր լավ չգիտեմ ինչ էր կանի, բայց այսօր մեր հասարակության մեջ ընդունված չեն են քավորն ու քավորակինը, որ կասեն արի, ես թող ես, ես ինչ ես անում։ Հա՞, ճիշտ ասում եք լուխը ցակա, ճիշտ խրատ տվողին երբեք չեն ընդունում։ Ահա, ձեր չի դա։ Բայց եթե ես ճիշտ խրատ տվողին չեմ ընդունում, էլի հետ գալիս եմ, որ ես ինքս Աստծուն չեմ ընդունում, ճիշտ եմ, թե չէ, հասանք այդտեղ, հիմա, Հիսուսն ինչի ա ուսուցանում եկեղեցում, եկեք 27 տունը կարդանք, որպիսի ինքը իր առջև հառավոր եկեղեցի կանգնեցնի, անարատ, աղտեղություն, կամ ուրիշ սրապես բան չունենա, հապասուրբ լինի և անարատ լինի եկեղեցի։ Ուրեմն ամուսնու ուսուցումը այն բանին պիտի ծառայի, որ իր կինը արատ, աղտեղություն չունենա, հապասուրբ ու անարատ լինի։ Է, արժի մի կնոջ վրա իսկան ճամփաթել։ Այո։ Ինչի՞։ Որտեվ այդ կինն էլ քեզնից եկող սերնդի վրա պտի ջանքը։ Այո, այդ ջանքը հենց այնպես չի անցնում, որովհետև շատ կարևոր է, որ այդ կինը քո ընտանիքի, քո սերունդի սյունն է։ Օրինակ դուք հեշտ տեսել եք երկու սյուններով քանդակված շենք, գեղեցիկ, համաչափնաբան, թե որ մի սյունը լիներ բարձր, շքեղ, էլ մյուսը կիսական, կիսավեր, սիրունություն, ներդաշնակություն կլիներ, երբեք։ Եվ այստեղ պիտի մի լուրջ բանի անդրադարձանենք, երբեմն ամուսինները մոռանում են, որ կանայք իրենց զույգ սյունն են, իրենք ուրիշների մոտ կամ անարգում են, կամ թերագնահատում,
կամ որևէ կպչող խոսք են ասում կնոջը, քրիստոնեականը։ Այսինքն մենք մեր հիմքը թուլացնում ենք։ Կամ կինը։ Այս վերջերում մի դեպք եղել է, իրիկունը նստած խոսում ենք, այս քավորը այդ տղային մի բան ասեց, ասեց լսի։ Քանի անգամ մինչև ամուսնանալ էդ ես քեզ ասեցի լուրջ ընտրություն արա, այս ուզեց արթնանա, ասեց լուրջ եմ արել, ինձ թվացել ասենց անենց, այդ տղա ասեց, հարսանիքի սեղանին, որ որպես քավոր մենք ձեր կողքը նստած ենք, հիշում ես ես այդ աղջկան ինչ հարցրեցի, ինչ ասեց, ասմա չասիս մեր տղում որտեղ տեսար, ինչը հավանեցիր, որ համաձայնվեցիր ամուսնանաս, ես աղջիկը ինչ ասաց մեր լավը, ասմա ընկերուհուս հետ մտա մի գրասենյակ, աչկս ընկավ ես տղում, ասի ինչ ճարգարնովա, սման ձերս է խցելու։ Ես ինչի եմ պատմում, այ կնիք, բա որ հավանացը ընդամենը ճագարում, բա դու ում ես, չէ ինչսը, ես գնում ինչ եմ բանանում, ճագարում եմ ես, բա ես ով եմ։ Շատ երեխ է չեն ուզեցում։ Ինչի եմ ես երկ որինակներ պարոն, զույկերին թվում ա, եթե ես իմ զույկան անարգեմ հասարակության առաջ, գիտեք ես ինչ կան կբարցրանամ, ու իծ հավ մեր սրտին պիտի ասենք, որ եսօր սա կատարգում ա մեր հասարակության մեջ, երբեք չես բարցրանամ, երբեք։ Դուք մի քանի շապատ անընդհատ կապ, տեսնենք համ լետնիս դրե ուսերի մանությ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  Պիտի մտացեք, ես ինքան առաքինի եմ համլետը շալակաց, այս միճակ, մեկը կասի շատ լավարը, մեկը կասի շատ լավարը, չեմ կարի չպատնեմ, իրական դեպքա, չասը կովարը, ասանի կալնում, Հավորը հելնումը հարսանիքի շամանակ, որ հարսիք անումից խոսա։ Եթե բաժակ վեշտում ասնաշով, որ չէ ոչ մնակ, հարս ասեց, որ ես խոնար կրնեմ, համեստ կրնեմ, ծնողների լսող կրնեմ, եվ այլ ասկսմա դու իրավստաղ չէ իրավործումը, իրասասները, ու իմար մա ինք ինչ հայլ ենք, չի կարը պատասնանք։ Բայց շահեց, չէ, չի շահեց, ահա, ու եմ նեկեք էստեղ կանքնենք, ու շարունակենք վեցերոր գրխի, քանզի այդ է արժանը, պատվիր քո հայրդ ու մայրդ, որ առաջին պատվիրանն է խոստումով, որպեսի քեզ լավ լինի և երկար կյանք ունենաս երկրի վրա։ Շարունակ եւ չորրորդն է։ Եվ դուք, հայրեր, ձեր որդիներին մի բարկացրեք, հապա նրանց մեծացրեք տիրոջը վարժությունով և խրատով։ Տեսեք մի քիչ առաջ կարիք եք պայրեք հորնումոր և ամուսինների։ Մենք ամեն ինչը, որ իր տեղում պահենք, ավելի մեծ հարգանք, պատի առաջ խաղացում պիտի ունենանք, կան ուզենանք խոտորնենք։ Պիտի ազնիվ լինենք,
որ մեր հասարակության մեջ մայր ու կին հասկացողությունը կլինի մայրերի կողմից, կլինի կանանց կողմից, շատ լղոզված է։ Կանայք ուզում են մայրերի պատիվը իրենց հասնի, մայրերն ուզում են կանանց միությունը ամուսիններին իրենք լինեն, կլինի, երբեք չի լինի, երբեք, բայց մենք տեսնում ենք, որ այս ամուսինքին միավորող, մեկ միավոր համարող Աստվածը երբեք ծնողների պատիվը չի կրճատել։ Օրինակ, այսօր շատ մարդիկ, որ ասում են թող թողնի հորն ու մորը ու իր կնոջը արի, մտածում են, եթե բաժանակեն կատարյալ կլինի։ Այս իր ամուսինը այնքան քրիստոնեությունը չի հասկանում, որ իր հորն ու մորից չի բաժանվում։ Սխալ հասկացողությունները։ Եվ այստեղ ոնց որ մի քիչ առաջ խոսեցինք, որ ամուսինը պիտի լինի կնոջ ուսուցիչը, եթե իր կնոջը չուսուցանի ավետարանով, բարդությունների առաջ կկանգնի, եթե ընտանիքում կարգով, կանոնով, օրենքով զատորոշվի ծնողների և զույգերի բաժինը, երբեք խճողումներ չպիտի լինի։ Ժամանակին մենք մի շրջան էին գնացել, Եվ ասեմ, եզակի կեսուրներ կանեին, էլ ինչ-որ անում էր այդ կեսուրը։ Ամբողջ տունը ինքներ, ոնց որ տնտեսվարը ասեմ, կառավարիչ ասեմ, էփել, թափել, լվանալ ես մեկ են մեկ։ Հարս է, այդտեղ մենակ գործի գնացող էկո հանձնավորություն էր։ Ես մի օր այս կեսուրի հետ խոսեցի, ասեցի, արդյոք արածը ճիշտ է։ Ասեց, բա իմ հարսն էլ իրա գրքին կրակ, ա ուզում, էլ ինչ անեի, որ լավ լիներ, դու կրակ ես բերել հարսի գրքին, ինչի համար, էլի վաղը ինքը հարս պիտի ունենա ու չհասկանա, թե ինչ ա փոխարաբերությունը։ Ինքը չի արել դրել, վարս չի անել դնելու, բնականա, որ ինքն էլ հարսից հիմա պիտի պահանջի կեսուրի փոխարիսը։ Հենց կեսուրի գլխավորությամբ, տեսեք, մենք հետո կգնանք այդ տեղերը, որ մեր ողջամիտ վարդապետության մեջ մտնում եմ, որ տարիք ունեցող կանայք, երիտասարդ կանանց դաստիարակեն, խրատեն, ինչ լինելու, տնաշեն, զավակներին սիրող, ամուսիններին սիրող և հնազանդվող, ծերունիները երիտասարդներին դաստիարակեն, որ ինչ լինեն, ողջախոհ, չարը բարուս ջոկով, հավասարակը շիր, հա, ու սիրեն իրենց կանանց։ Ոնց պիտի այդ լինի, օրինակ ինքը եթե լավ կեսուր լիներ, պիտի թույլ տար, հարսը որպես տանկին, ծախսնել աներ, իմանար շատ բարու ժամանակը ինչ կա, քչանալու ժամանակ ոնց անել, հա, որտեղ ինչ անել, որտեղ ինչ չանել, որտեղ լռել, որտեղ խոսել, որտեղ գործին խառնվել, որտեղ չխառնվել, որ ինքն էր կյանքի փորձառություն ձեռք բերեր, Լևոնի ասած հետագայի իր սերունդին լավ օրինակ լիներ։ Համաձայն եք, համաձայն եք։ Ուրեմն ծնողները և ամուսինները իրարից հեռու հեռավոր օտարական բան չեն, բայց մենք ավետարանով պիտի կարգ ու կանոն հաստատենք, ծնողների իրավունքը որտեղ է, կնոջ ամուսնու իրավունքները որտեղ են, ինչ կանոնների, ինչ կարգի, ինչ պատվիրաններով են ընթանում, արդյոք քրիստոնեական չափանիշներն են խախտվում, թե քրիստոնեական չափանիշները պահպանվում են, որ մենք մեր սերունդներին լավ բաներ փոխանցենք։ Դե ուրեմն, հիմա կերեք ձեր բաժին կոնֆետները։ Ուրեմն, սկսենք այստեղից, Աստված զույգերին, ամուսիններին յոթ է կոչ ունի։ Ինչ? Կոչ, կոչ է անում, ինչ ա կոչ, ով կասի։
Չմաքրվի, ինչ չի ունենա, մեղքերի թողություն ու քավություն չի ունենա։ Եթե Քրիստոսի արյունը չընդունի, Քրիստոսի արյունով չի գնդի սատանայից, հա՞, զոհը որ չընդունի, ուրիշ կյանք չի ունենա, որ կյանք ունենա, մեզ ամենք իրակի ինչ ա տալիս, Քրիստոսի արյունը ու մարմինը պատվիրելով արեք, կերեք, որ կյանք ունենաք, էլ ինչ անում։ Եկեղեցու անունից թողություն ա տալիս մեզ, ուրիշ բարեխոսական աղոտք անում։ Աստուծո աղաչում ա, որ այս եկեղեցի եկողները, որ ուզում են Քրիստոսով կյանք ունենան, ինչ լինեն, լցվեն Սուրբ Հոգով, չէ՞։ Վերջին աղոթքը դա է, որ մեզ լցրու Սուրբ Հոգով նոր ճանապարհին։ Աստուծո խոսքը նա մատուցում։ Այդ աղոթքը հենց անում Աստծո խոսքն ա մեզ մատակարարում, մենք որտեղ, երբ, ինչպես պիտի վարվենք, մեղքերի թողություն ա տալիս Քրիստոսի անունով, ուրիշ Այո, մեզ բոլորիս հավաքում տանում ա Աստծոն փառաբանելու, պաշտելու, որովհետև դա մեր ստեղծագործության հիմնական նպատակն ա, չէ՞։ Օրինակ Աստված ինչի՞ մարդուն ստեղծեց։ Որպես թագավոր, որպես քահանա ստեղծեց։ Այո։ Դու հիմա քո վտանգներից ա պահում, կրապաշտություն և այլն, թե հոգևոր, թե ֆիզիկական։ Աստծո և իր ընտանիքի անդամների փոխհարաբերության մեջ։ Երբեմն մենք չենք կարողանում հսկել ոչ մեր ամուսինների, ոչ էլ երեխաների փոխհարաբերությունները։ Ուժներս չի պատում, թե չենք ուզում։ Երկուսն էլ կա։ Համատեղվում են։ Համար առաջին պիտի խոստովանենք, որ մենք չենք գիտակցում, ընտանիքը լուրջ օբյեկտ է, և ես շատ լրջությամբ պիտի հետևեմ իմ ընտանիքին, որովհետև Աստծո հարվածները կարող են բերել իմ ընտանիքի վրա, իսկ հնազանդության դեպքում Աստծո օրհնությունները կարող են բերել իմ զավակների վրա։ Եկեք կարդանք
Օրինացի 5-ը գլխի 9-րդ տունը, մի անգամ էլ հիշենք ինչ կարանք անենք ու գնանք առաջ։ Չէ, մարդ, որ այս 7 կոչը տղամարդուն ահողված, թե զույգերին։ 7-ից 4-ը տղամարդկանց, 3-ը կանանց, բայց կանանց 3-րդ կետը այնքան բազմաբովանդակա, որ տղամարդկանց կուզես 14 կետ դիր։ Չեմա, այլ չես ասել, միատ ես ասել։ Այո, առաջին, համար առաջին։ Քահանայապետ։ Քահանայապետ։ 5-րդ գլուխ 9-ը նրանց երկրպագություն չանես եւ նրանց չպաշտես, քանի որ ես քո Տեր Աստվածը նախանձուտ Աստված եմ, որ հատուցում են հայերի անօրինությունը որդիներին, մինչև նրանց 3-րդ եւ 4-րդ ազգը, որոնք ատում են ինձ, եւ ողորմում եմ նրանց մինչև 1000 ազգ, որոնք սիրում են ինձ եւ իմ պատվիրանները պահում են։ Դուք Սուրբ գրքից կարող եք հիշել այսպիսի անձնավորություններ, որոնք իրենց ծերունների վրա օրհնություն բերեցին եւ որոնք իրենց ծերունների վրա անեծք բերեցին։ Սաուլը հակառակն արեց Կայենը։ Քառնա անեց բերեց, որ անեց գը։ Որ ծառան էի ծառան։ Կորխն ու դաթանը, ջեմակ։ Հա՞։ Կորխն ու դաթանը։ Այո։ Աբիրոն։ Շատ լավ օրինակա։ Տեսեք, ամբողջ Իսրայելի աչքի առաջ ովքեր հավաքվեցին, իրենք, իրենց կանայք, երեխաները, հորները, անասունները, ծառաները, ինչ ունեին իրենց անունով, ինչ եղա։ Գետինը բացվեց, կուլ տվեց, Աստված նենց մի բան արեց, որ մեկը չասի Մովսեսն արեց, ճիշտ է թե չէ։ Բոլորի աչքի առաջ հայտնի, Մովսեսը չէր կարա գետինը ճեղքել ու տաներ, Աստված տարա, տեսեք իրենց արարքը, իրենց ինչի առաջ կանգնացրեց, բայց ոնց որ թվարկեցին մեր հավատի հայր Աբրահամը, իր որդին Իսահակը, Հակոբը, այս նույնը չենք ասում Եսավի համար, հա՞, Դավիթը, այս մեկը, այն մեկը, հազարավորներ կարող են թվարկել, որոնք իրենց զավակներին օրհնություն եղան։ Ուրեմն հիշենք, ընտանիքն է կարևորը, որտեղից մենք կարող ենք նույն հասարակության անդամները տալ, որոնք լինեն օրհնությունով, նույն հասարակության անդամներ տանք, որոնք կլինեն անեծք։ Եվ կնոջ կոչումը ինչ է, երբ ամուսինը քահանայա պետք ասեք, քահանա ասեք, քահանայա կինը ով է։ Օգնականները։ Այո, Աստված կնոջը ամուսնուն օգնական դրեց, այդտեղ էլ է, կինը ամուսնու օգնականը։ Բա որ ամուսին չկա, Աստված մի արասցել, լինում է, չէ, որ մի բան պատահում է, չարվում է։ Կինը ավտոմատ դառնում է քահանա։ Այո, կինը ավտոմատ դառնում ամուսնու կոչումների փոխարինը, որ զավակները բաց չունենան։ Եվ այս կնոջը Աստված երեք բան է պատկերում, առաջինը, որ դառնա քահանայի օգնական, երկրորդը ինչ դառնա։ Գիտեք ինչի կանանց կողմն ենք առաջինը քննարկում, հետո կանցնենք ամուսիններին, ասում է՝ «Դու շինողն ես, կինը քանդողն է»։ Կնոջ քանդած ընտանիքը ոչ մի տղամարդ իզորու չի պահել, Աստծո խոսքն ասում, ես չեմ հնարում, եթե կինը միտքը դրեց ընտանիքը քանդի, ամուսինը կրակ դառնա, միակ են որ ասում է՝ «Փախի, փրկվի», պիտի բաժանվի, ուրիշ ճար չունի, ուրիշ ելք, բան չունի։
կնոջ երկրորդ կոչումը, որ իր կյանքի ընթացքում ինչ կան թե մտավոր կարողությունը, թե ֆիզիկական կարողությունը, թե հոգևոր կարողությունը ների իր ամուսնու թիկունք լինի։ Եվ շատ օրհնություն կստանա Աստծո կողմից, շատ։ Եվ երրորդ մեծ կոչումը կնոջ Արակած գրքում, որ նկարագրում է Արաքինի կնոջ մասին, դառնա էպիսիկին։ Կարդանք Արակած գրքը։ Վերջինը երրորդը գրենք Արաքինիկին, հա՞, չեմ ասում։ Այո, Արաքինիկին, Արաքինության փոշտը։ Երբ կինը չի հասնում իր Արաքինությանը, նա չի կարողանում ոչ իր հարցներին, ոչ իր աղջիկներին օրինակ օրինակ փորձառու մարդիկ հետևել են կյանքի օրինաչափությանը, աղջիկները շուտ թե ուշ անում են այն, ինչ որ արել են իրենց մայրերը։ Իրենց ամուսինների, զավակների հետ վարվում են այնպես, ոնց որ տեսել են իրենց մոր վերաբերմունքը իրենց։ Դրա համար շատ կարևոր է, որ հարսը և աղջիկը կին ասացից տեսնի Արաքինին, օրինակ ես իմ տղուն շատ եմ սիրում, մի օր մեկը մի բան ասեց, շատ առաջի պահին այն բան եղավ, հետո տեսա, որ այո, եթե մայրը նորմալ մայրություն չի անում, այդպես ասեց, ես մորս հարսի մարդն եմ։ Ես մորս հարսի մարդն եմ, այսինքն ես մորս տղան չեմ, ես մորս հարսի մարդն եմ, ինչի է դարը հարսի մարդը։ Չէ, չէ, օրինակ, եթե ես իմ տղային սիրում եմ, Աստվածային օրենքը իմ հարսին և իմ տղային մի միավորա նկատում, մեկ մարմին, չէ։ Ես իմ տղուն շատ եմ սիրում, հարցես հարսս, այնքան էլ բանի պետքակաց, սիրում եմ։ Ես իմ արարքներով պիտի ցույց տամ, եթե ես իմ հարսին սիրում եմ, ուրեմն սիրում եմ իմ տղային։ Երբեմն սեր հասկացողությունը մեր մոտ շատ կեղծավոր է հնչում։ Ես հանկարծ դիտողություն չանեմ, էլ ինձ սեր, որ դիտողություն կա մեջը։ Ես հանկարծ լավն ու վատը չխոսեմ, էլ ինչ քննարկում, էլ ինձ սեր։ Իսկ սիրո մեջ ինչ կա։ Եկեք բացենք Կորինթացից 13 գլուխը ու տեսնենք, թե սիրո մեջ ինչ կա։ Եթե մարդկանց ու հրեշտակների լեզուները խոսեմ և սեր չունենամ, ես ձայն տվող պղնձի պես եղամ, կամ հնչող ծնցվաներու պես։ Եվ եթե մարգարեություն ունենամ և հասկանամ ամեն խորուրդները և ամեն գիտությունը, և եթե ունենամ ամեն հավատքը մինչև լեռները տեղափոխելու ու սեր չունենամ, ոչինչ է։ Եվ եթե իմ բոլոր ստացվածքս աղքատներին կերցնե, և իմ մարմինս այրվելու տամ ու սեր չունենամ, օգուտը չեմ ունենար։ Սերը երկայնամիտ է, քաղցր է, սերը չի նախանձում, սերը չի գորոզանում, չի հպարտանում, անվայել վարմենք չունի, իրենը չի փնտրում, բարկություն չի գրգրում, չարություն չի խորհում, անիրավության վրա չի ուրախանում, ապա ճշմարտությանը խնդակից է լինում, ամեն բանի զիջում է, ամեն բանի հավատում, ամեն բանի վրա հույս ունի, ամեն բանի համբերում է։
սերը բնավ չի ընկնի, բայց եթե մարգարեություններ լինեն, պիտի խափանվեն, եթե լեզուներ պիտի դադարեն, եթե գիտություն պիտի խափանվի, քանի որ շատից քիչ է գիտենք և շատից քիչն ենք մարգարեանում, բայց երբ կատարյալը գա, այն ժամանակ շատ քիչը պիտի խափանվի, երբ տղայի, տղայի պես էի խոսում, տղայի պես խորհում, տղայի պես համարում ունեի, բայց երբ այլ եղա, տղամարդկության բաները մի կողմ թողեցի, տղայության բաները մի կողմ թողեցի, քանզի հիմա մենք որպես թե հայելու մեջ տեսնում ենք անհայտ կերպով, բայց այն ժամանակ երես առ երես, հիմա շատիչ քչին ենք տեղյակ, բայց այն ժամանակ այնպես պիտի ճանաչենք, ինչպես ճանաչվեց, ուստի հիմա մնում է հավատքը, հույսը, սերը, այս երեքը և սրանցից մեծագույնը, սերն է։ Այս սիրում մեջ հոգևոր բաներ կան։ Ինքը անժխտելի բանա, մտավոր բաներ կան։ Կան։ Ֆիզիկական կողմեր կան։ Կան։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ եթե այս սերը մենք կիրառենք, մտավոր, հոգևոր, ֆիզիկական ասեմ, մարմնավոր ասեմ, ամեն ինչը կտանք, եվ մենք կարող ենք քահանա դառնալ, երբ մենք ինքներս Աստծո օրենքը պահում ենք, չէ՞, ես ո՞նց կարող եմ Աստծո քահանան դառնալ առանց իմ անձնական կյանքը շտկելու, և ո՞նց կարող եմ առանց իմ շիտակ լինելու ուրիշին շտկել։ Հիմա երբեմն մարդիկ ասում են, բա մարդ կա, կինը կամ տղամարդը, իրական Աստծուն չի պաշտում, նրանք էլ անգիտակցաբար, այն որ Աստված ասում է, կուրք չշինես, կուրքեր են շինում ու դառնում են այդ կուրքերի քահանաները, և համ իրենք են կործանում, համ իրենց սերունդներին են կործանում։ Եթե մենք ուզում ենք ապրել ու Հավիտյան ապրել, համար առաջինը պիտի իմանանք, մենք պիտի ոչ թե մեր հորինած Աստծուն պաշտենք, ոչ թե մեր իմացած ձևում, հապա երկինքը երկիրը արարող Աստծուն պիտի պաշտենք ու Աստծո թելադրած ձևում։ Հիսուս է եկավ, ով էր ինքը, ասում ա, ես եմ, ով, առաջինը, վերջինը, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը, կյանքը, ես եմ դուռը, ես եմ կենդանի հացը, հա՞, սկիզբն ու վախճանը, այո, ես եմ սկիզբն ու վախճանը, ես եմ, ես եմ, ինչը կուզեք ասեք, ցանկացած բան Հիսուսն ինքն է, բայց Հիսուսը մեր առջև մի մեծ հայտարարություն ա անում ու բոլորի առջև, հավատի լուրջ ծառայողների, վարդապետների առջև, ես ասում եմ, ինչ որ խոսում եմ, ինձանից մի բան չեմ խոսում, ես խոսում եմ նրա խոսքերը, ով ինձ ուղարկեց, ով էր իրեն ուղարկել, Հայրը, ես անում եմ այն, ինչ որ հոր կամքի մեջ կա, ես իմ կամքից դուրս բան չեմ անում, ուրեմն սա մեզ պարտավորեցնողը, բա մենք ինչ ենք անում, եթե մենք Քրիստոսի օրինակին չենք հետևում, ուզենք չուզենք մի օր մեզ բռնացնում ենք կրապաշտության մեջ, իսկ կուրքը պաշտողը ինչ անելու, դատապարտվելու է Աստծո կողմից, այո, երկինք չի մտնելու, և մի բան էլ հիշենք, ծնողները միշտ ուզում են իրեն ծավակներին լավագույն անեն, ես չեմ վերցնում են եզակի, որ մեղայ Աստծուն։ Մեր ծավակներին ինչ կարող ենք լավագույն անել, եթե Աստվածային հավիտենական թագավորությունը չենք կամենում, դրանից լավ ինչ կարող ենք անել, ինչ ենք կարծում։ Այո, մեր ցանկացած արածը դառնում է ոչինչ, ոչինչ,
Ես չեմ նպաստում իմ զավակը երկնքի արքայություն մտնի հավիտենապես թագավորի։ Իրեն թողել եմ դղյակներ, ոսկիներ, անունը ինչ ուզում եք դրեք, հանկարժեք քարեր, ես ինչ ինչ ինչ։ Ես ինչ եմ տալելու հետս էն իրա հետ ինչ կտանի։ Նայեք մի օրինակ էլ բերենք։ Սողոմոնը իր թագավորության ժամանակ նախ Իսրայելը պատերազմ չտեսավ, միակ ժամանակահատվածներ խաղաղության մեջ ապրեց։ Երկրորդ է, Սողոմոնը ինքան հարստություն կուտակեց, որ էլ փակ պահեստները չէին բավարարում, պահեստներ կան բաց երկնքի տակ է։ Բայց ինչ եղավ, Սողոմոնին հաջորդող, Սողոմոնի որդի Ռոբովամը թագավոր նստեց։ Ժողովուրդը եկան որպես թագավորի խորհրդակցության, ասեցին հարկերը խիստ այլ ու մի քիչ թեթևացվում։ Ինքը գնաց, տարեց, փորձառու իմաստուն մարդիկ ասին հարգի ժողովրդի պահանջը, գնա ասա կանեմ, շահի քո ժողովրդին։ Գնաց ջահելների մոտ, ասեցին գնա ասա իմ ճկուտը, որս մեշկից հաստա։ Օրինակ հելը մի խելոք բանել ու մտածեք, իմ հելնովա, որ ընդամենը իրա մեշկը իմ ճկուտի չապ, ու ես այդ հորից եմ ծնվել, հա, ինչ եմ անում, ծաղրում եմ որս, ինչ եղավ, կիսվեց, տեղը չկիսվեց է, մեծ մասը վերցեց Իսրայելի մասը, այո, մեծ մասը, ութը բաժինը դարձավ Իսրայել, երկու բաժինը մնաց, բա, ուտա, տեսեք ինչ էր եղան, նույնը պիտի հիշենք, եթե մեր զավակներին ամեն ինչ թողնենք, բայց ճշմարիտ քահանայություն չանենք, իրենք մեր կուտակածը կկործնեն։ Բայց եթե, տեսեք օրինակ, հիմա համեմատականներ տանենք Դավթի ու Սողոմոնի, Դավթի մասին չի գրված, որ իրա նման իմաստուն մեկը չի եղել, Սողոմոնի մասին գրվածը, Դավթի մասին չի գրված, որ Սողոմոնի չափ հարստություն կուտակեց Իսրայելի համար, Սողոմոնի մասին գրվածը, Դավթի մասին չի գրած, որ ինքը կարողացավ խաղաղության մեջ պահել Իսրայելը, պատերազմներ, պատերազմներ ու պատերազմներ, անգամ Դավիթը 70-նանց մարդ ուզում Աստծո տունը կառուցի, Աստված ասում է, դու պատերազմած, ձեռքերը տարյունոտ մարդ են, չէ, դու չէ, հա, Սողոմոնի ձերը մեկի արյունի չէր կպել, բայց հիշում եք Դավթի կյանքի վերջի հավաքը, թե իր զավակների, թե ամբողջ Իսրայելի համար, հիշում եք ինչ արեց Դավիթը, հավաքեց ամբողջ Իսրայելի ծերապետի, հավաքեց իր սրտով թագավորությունը թագավորող նշանակված Սողոմոնին, հավաքեց բոլոր իր զորապետներին, իշխանավորներին, առաջի բան է եղավ, Աստծուց վախեցեք, Աստծո կարգու կանոնի մեջ քայլեք, Աստծո խոսքը ձեր ոտներին ճրակ լինի, Աստծո օրենքները պահեք ինչի ձեր կյանքի վերջը, չէ՞։ Եվ անգամ շեշտեց, եթե իսպես չքայլեք, ինչ լինի, ավիցվեք։ Դավիթը ինչի է ասում, մտածում է իրենից վեր Աստվածը, եթե անիծում է իր օրենքները չպահողեն, բա ինքը ովը որ օրհնի, երբեմն մենք առանց երկար բարակ մտածելու մարդկանց ենք օրհնում, որ Աստծո անեծքին են հանդիպած, ինչ ենք անում, նրանց չար գործերին մասնակից ենք լինում, ինչ գործ ունենք, ճիշտ է թե չէ, մենք պիտի
օրհնենք եւ անիծենք Աստծո օրենքը պահողներին։ Հիշում եք Կիրակի օրվա քարոզը, Գրիգոր Լուսավորիչը։ Այն մարդը, որ կխոտորվի մեր հավատամքից, այդպիսինին նզովի կաթողիկ է եւ առաքելական սուրբ եկեղեցին։ Ինչի՞։ Ո՞վ է այդ մարդը, որ կանգնել է երկինքը երկիրը արարող Աստծո հետա մարտնչում։ Շատ վտանգավոր մարդ։ Հիմա ես կուզենայի մինչև անցկես ժամանակ ունենանք, ամեն մեկդ կանգնեք երեք նախադասության, ասեք, որտեղ եք ճիշտ վարվել ձեր ընտանիքների մեջ, որտեղ սխալներ եք դիտել։ Առաջի իմ տնտեսությունը իմ ընտանիքն է, դուր տնտեսության է աշիվը։ Հո Աստված մենակ էտ մեր ստացած ռոճիկների, ծախսած փողերի տնտեսությունը չի ուզում մեզանից։ Ավելի լուրջ բաներ կան, այն։ Ունեք եթես մի հայացք եմ, եթե մի ես կիրար մազերիս, տեսնում եմ ամբողջ կյանքում նմանվել եմ մի շատ հիվան, շատ տկար դռնապան։ Համարյա անզորը հասկել է տուրը, իրան սեփական տանդուրը հասկել շատ դժվար է։ Ես շատ ու շատ ես դաժան աշխարհում շատ ու շատ ճարպիկ արժեքազրկված ինչ-որ բաներ կան, որ տեխնիկայի տարբեր ձևերով սահոսքում են տունը, դու չես կարողանում ոչ մեկից ասատես։ Հերթիկից մտնում են, ենդավից մտնում են, տելևիզրից մտնում են, ռադիոյից մտնում են, բամբասանքով մտնում են, հարևանով մտնում են, թշնամիով մտնում են, ու դու պարզապես անընդհատ չգիտես ինչ անես, եւ այդքանից հետո դու էլ լավ չես տկարես։ Երբեմն պահատանում, ես ասեցի տեր ունելու և հնազան տանում պահեր կա, որ երբեմն տերը երբ որ անզորանում է, շատ ցանկանում դառնա հնազան։ Երբ որ հնազան դը շատ է գոռոզանում, շատ ցանկանում դառնա տեր։ Դրանք շատ վատ բաներ են, երբ որ տերը փոխում է։ Կյանքում շախմատի պես չի կարա գնա դառնա, մինչև վերջի քայլ անելուց հետո ինչ-որ մի բեշկա դառնա, ինչ-որ թաքույն չի ստացվում։ Ինձ էլ ձևի է թաքում, կյանքը միշտ պայքարը։ Փառք ասում գոնե հիվան, ընդդակար, դառնապանի կարգավիճակը, ես գտնում եմ ինձ համար բավարար։ Ես որ մանդրության պես դաժան աշխարհում, մի տաստության, ոչինչ։ Լավ, մեր ժամանակը լրացավ։ Այս երկու օրինակից համ լավը լսեցինք, համ վատը։ Այո, կյանքում ամեն բան չի, որ լավ են հասկանում։ Ամեն բանը մեր ուզածով չի, ամեն բանը Աստծո կարգի կանոնի համաձայն չի լինում։ Աստծո պատվիրանները չեն, որ հաղթող են։ Ինչ անենք։ Այստեղ մի մեծ, շատ մեծ հնարավորություն կա, որ Աստված մարդուն տվել է, աղոթել։ Որտեղ բանականությունը, իմացականությունը, ինչ ուզում ես դիր, որ բազմակետ էր, չեմ բավարարում, իզորու չես կանխելու, դու աղոթի, որպես քահանա ներկայացրու քո տիրոջը։ Հիշում եք, որ մենք անդրադարձան քահանայի պաշտոններից մեկը Աստծուց խնդրելն է։ Խնդրենք ու կտեսնենք, թե Աստված այս երկիր մոլորակի վրա մեր նման փոքր մարդկանց ձեռքով ինչ հրաշքներ կան։ Աստված մեր կորուստները կվերականգնի,
Աստված մեր սխալները կշրտի, մեր բաց թողումների վնասներից մեզ կպահի, ու հազար ու մի բաներ, որովհետև որտեղ մեր զորությունը ոչինչ չարժի, Աստծո զորությունը կրակի մեջ կարողաներ գործի, գուբի մեջ, վիրապի մեջ, ջրի մեջ, ցամաքի մեջ, օդի մեջ, որտեղ ուզում ես վերցրու, ինչ պայման ուզում ես դիր ինքը կհա։ Ուրեմն էդ էդ իսկ մեր մեջ հաղթող թագավորին, այսօր աղոթք անեք, շատ եմ խնդրում մի ուսից չբացակայեք, որովհետև մենք պիտի սովորենք, ինչ անենք, որ մեր երեխաները ճիշտ ընթացքի մեջ մնան։ Ով է ուզում վերջին աղոթքով… Ես մի հատ բան էլ ասեմ, օրինակ ես վերջերս թողնենք դեն հավաքում էի, այս երկու երկշաբաթը մեկ, որ հարմարվում է, դասեր է անում, երկու րոպե, երեք րոպե, նստացնում ես սեղանին, երկսին, որ դասեր է անում, երկու տեսակներ ասեմ։ Եվ բանը, մեր երեխեքին են ենք փոքր ժամանակ արել, ու սրտիս ցավը ինչ է, որ ասենք 3-4 տարեկան ամբողջ Հայաստանի թանգարանները, պատկերասրահները, տարենեմ էլ բանը, կարողա չեն էլ ասկրտել, կարողջորդենք, հետո ինչ-որ մի պահ, ոնց որ չեմ ուզում ասեմ չարը, թե ինչ էր, շատ զղջում եմ, որ չեմ արել նամանանդ էդ անցումային շրջանը, որ ապրեցին, ոնց որ ձերներից ասթողեցինք, հիմա հանասելա, Խաչատուրը երբ սերել է ինքը ասեմ էլ է, հետո մեն ասմա էսի ինձ ասային, ինձ ասասի բան չեմ ասեմ էլ, արդեն ազդվել է, աղոտք եմ անեմ, ասված այդ կորուսները վերականգնի էս երեխեքին հրգություն տեղ։ Շան էս գիտեք եմ ասեմ, որ դուք շատ զգուշ մնաք, հետո մեր սխալներից մեծ, իրար մեծացրեք երեխեքի մոտ, մի ստորացրեք, իրար վրա մի խոսեք, բանում եք կնգարատեք ասելուք է, ենացեք 200 կիլոմետրի վրա, 100 մետրի վրա… Հայաստանից էլ կգալ։ Սի շատ ծաներ են, շատ ծաներ են, հետևանքները շատ ծաներ են, կաներ ես էլի ուղը ծաներ, կարող ես է օգտակարան։ Առաջի անգամ, որ երեք հարուզել ես, երբ պարակցան մեջ ընդունված էր, որ տղեկը նստած գինը քարոզի, ես ուրախությունից լացել եմ։ Ձոր թվին է եղել ժամանակը, որ քարոզել եմ։ Լացողից ես։ Մի հատ էլ բան ասեմ, թե հայրս ես Ադելայի մահն էր լսեց, հավացեց թե երկվարակցությանը, թե իրենց ընտանիքին, Տեր Արամ քահանան, ասեց շատ ենք աստորել, լսել ենք ոնց է եղել, Աստված թող իրան էլ օգնի, ամուտք են կանում, ով դյան էր, ով էր էդ, հրամայի կարգը դրին, կամավոր պատվալիր։ ժամանակները, երբ ընտանիքները խարխուլ վիճակի մեջ են տեր, երբ դեռ չձևավորված արդեն ես քանդվում է։ Տեր, դու ողորմություն արա մեզ բոլորիս, որ քո խոսքով էդ կարողանանք ընտանիքներ կազմել, մեր ընտանիքները պահել քո բեմից վրա Տեր։ Ամեն։ Թե մեծերը, թե փոքրերը, թե ավագ սերում, թե նորի կողսերում, Տեր, ողորմություն արա մեզ բոլորիս, որ ամեն մեկս կրթվել քո խոսքով է, ու մեր տեղում, մեր դիրքում, մեր պարտականությունների, մեր պատասխանատությունների մեջ,
լինենք ժրաճան, աշխատասեր ու կարողանանք դեր կատարել այնպես, ինչպես որ դու ես կանոնում։ Սրբության ձգտող կյանքով ապրենք դեր, որ կարողանանք սովորեցնել մեզանից հետո եկողներին էլ։ Քո խոսքը փոխանցենք դեր, ինչպես դու սովորեցրեցիր։ Պատվիրանները պահենք ու մեզ տեսնողները դեր հասկանան, որ մենք քո զավակներ ենք, որ մենք այն ընտանիքի անդամներ ենք, որ դու ստեղծեցիր։ Խնդրում եմ Տեր Աստված, դու ողորմություն արա թե մեզ բոլորիս, որ այստեղ կանգնած ենք Տեր։ Ոմանքս Տեր Աստված ընտանիքների զավակներ ենք, ոմանքս ծնողներ ենք, ոմանքս մեծեր ենք Տեր։ Դու ողորմություն արա յուրաքանչյուրիս, որ ամեն մեկս իր ընտանիքի համար օրհնություն լինի և ոչ թե անեծ Տերով։ Ողորմություն արա Տեր Հիսուս Քրիստոս, որ կարողանանք մեր ազգի համար օրհնություն լինենք։ Ողորմություն արա նաև մեր ազգի բոլոր անդամներին Տեր, ու սկսիր մեր ընտանիքներից Տեր Աստված փոխելով, ջնջելով մեր մեղքերը, մեր սխալները, որոնք արմատացել են մեր ընտանիքներին։ Անիր Տեր Աստված, ու քո սուրբ խոսքը, սուրբ հոգովը լցրու Տեր ամեն մի ընտանիք։ Փառք քեզ ամեն բան ուզանա Տեր Աստված, քո ուսուցանը հոգուդ համարում շնորհակալ։ Փառք քեզ, Աղավուրի, քո սուրբ պատականությունը, մեր ողքի ու սուրբ հոգի։ Ամեն։